Բարի երեկո ժողովուրդ ջան։ Հիմա այս տեսանյութը ուղերձ է բոլոր այն մարդկանց, ովքեր որ եւ անհատական եւ իրենց գրառումներում շատ ժամանակ ինձ հարցնում են՝ «Մինչեւ երբ»։ Բոլորը հարցնում են, թե մինչեւ երբ պետք է այսպիսի վիճակում լինենք։ Ասեմ ձեզ իմացեք, մինչեւ չհասկանանք, որ մեկը մյուսի ոտքի տակ փորելով առաջ չենք գնա։ Այնքան մինչև հասկանանք, որ չպետք է իրար կոկորտ կրծենք։ Բոլորը խոսում են համախմբումից ու միացումից։ Անհայտ դեմքեր ու դեպքեր են ի հայտ եկել փրկիչի տեսքով։ Բայց նայում ես ու տեսնում ես, որ աճեցած մի ինչ-որ կենդանիներ են, որ նույնիսկ քարտեզի վրա Սյունիքի տեղը չեն գալա ցույց տա։ Նախքին 18+ ինչքան կենդանի կար դարձել է բլոգեր ու ազգային գործիչ։ Բարեգործ ու զորավար։ Մանվելին տուշոնկա ասողները մեռան զինվորի հաշվին ավտոներ ու տներ առնելով։ Տանողի ձեռքին էլ բռնում ես, ասում եմ մյուսն ավելի շատ է տարել։ Լուրջ եք հարցնում մինչև երբ։ Ամբողջ երկիրը դարձրել ենք շոու բիզնես։ Թուրքը մտել է դիրք առ դիրք առաջ է գալիս։ Իսկ մենք ադիբուդին ձեռներս նստած ազգային ժողովում իրար ծեծոցի ենք նայում։ Ազգի ու ազգայինի թիկունքում ինչքան տեղ կա դաշույնի հարվածներ են։ Մեր երկիրը առնաքամ է լինում, բայց ոմանք նստած ֆեյսբուքյան ասալա ու ֆեյսբուքյան ֆիդայի են խաղում, ֆեյսբուքյան փրկիչ են խաղում, փրկիչ են ձևանում։ Հիմա ես եմ ձեզ հարցնում, մինչև երբ եք նստած նայելու ու լուռ մնալու։ Կաթիլ առ կաթիլ ցավից առնաքամ ենք լինում, ժողովուրդ ջան։ Բայց ամբողջ մեր ցավերն ու դարդերը դարձել եք հնդկական սերիալ։ Մարդ չգիտի ամաչի, թե ամոթից գժվի։ Առաջ անբարոյական բառը մարդիկ չէին օգտագործում, որովհետև ամոթ է։ Կին կկարդար կամ կլսեր։ Իսկ հիմա կանայք այնպիսի հայհոյանքներ են տալիս, որ 4 տարի բանտում եմ եղել, ես այդպիսի հայհոյանքներ չեմ լսել։ Մենք մեր ազատությունը վերածել ենք անարխիայի, մեր անկախությունը շոուի։ Մահը դարձել է թատրոն։ Կորուստը սովորական։ Ո՞վ է մեղավոր։ Ուզում եք իմանալ ով է մեղավոր ու մինչև երբ, հա։ Հարց եմ տալիս ու ամեն մեկը ձեր մեջ անկեղծ պատասխանեք ու կստանաք ձեր հարցի պատասխանը։ Հենց հիմա նայի քո ամենահարազատ մարդուն, ում դու սիրում ես, ու պատասխանի, ով ես դու ու ինչ կտայիր, որ պաշտպաներ քո սիրած կնոջը, հորը, մորը, եղբորն ու քրոջը, զավակին։ Երբ կպատասխանես ի սրտե ու անկեղծ այդ հարցին, ապա նույն հարցը, որ տալիս ես ուրիշներին, թե մինչև երբ ենք այսպես մնալու, անպատասխան չի մնա։ Եվ միգուցե այդ հարցի կարիքը այլևս չլինի։ Այսքանը։